Կարոյի Բաբջանյանի շատակի մարզական միջոցառումների շարքը մեկնարկել է Ստեփանակերտի գլխավոր մարզադաշտից Արցախի ու Շուքումքվոյի ֆեդերացիա և կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության համատեղ ջանքերով։ Միջոցառմանը ներկա է նաև մեզ վարպետի ընտանիքի անդամները։ Հայսև գոտիների ակադեմիայի հիմնադիր արևելյան մարտարվեստների վարպետ Կարոյի Բաբջանը 1997 թվականին Արցախ ուղարկեց նախ երկու մարզչի, որպեսզի տեղում սկսեն ուշուի պարապմունքները։ 1998-ին արդեն Կեբաբջանն Արցախում հիմնադրեց ուշուի ֆեդերացիան առողջ մարմին արթումիտ կազմնիվ հոգի կարգախոսով։ Հազարավոր երեխաների համար ուշու քունքֆուն շարունակում է մնալ սիրելի մարզաձև, մտածողություն, արժեհամակարգ, կամք, վարքագիծ ու կենսակերպ։ Ուզված կարող եմ ասել, որ Կարոյի Կեբաբջանի գործը շարունակվում է և դա արվում է արժանապատի վծախնդի, մանրախնդիր ձևով իդեմս Դավիթ Գրիգորյանի։ Սիրելի աշակերտներ, ձեր առջև հիմա իդեալի կերպարի ընդօրինակման հրաշալի օրինակ կա։ Ալեք Մանուկյանի բազմահարկ շենքերից մեկի առաջին հարկում է գործում ուշու քունքֆուի ֆեդերացիայի մարզադահլիճը, այսուհետ այն Կարոյի Քեբաբջանի անունն է կրելու։ Քեբաբջանի այրին Սիլվա աղա Մանուկյանն ամուսնու կենդանության օրոք հաճախ էր լինում Արցախում, մասնակիցը դառնալով կողակցի կյանքի կոչած ծրագրերին։ Վստահեցնում է, այսուհետ էլ շարունակելու է ներդրում ունենալ Արցախում արևելյան այս մարտարվեստի զարգացմանը։ Միշտ էլ պիտի շարունակվի մեր գաբերը, ինչ որ նշեցինք այսօր, գհուսանք, որ շարունակվի, հարադև է միշտ, անշուշտ, ուզեմ շնորհակալական խոսք մնալ հայտնել նախ մեր սպորտի նախարարության, մեր մարզիչներուն, հատկապես Դավիթ Գրիգորյանին, որ այսօր ինքը իր ջիքերովը գրցավ ասելույթը մեջտեղ բերել։ Պատերազմի վերջ մեզի համար հրաշք օր էր այսօր։ Մարզադահլիճն ունի բոլոր պայմաններն ու հարմարությունները ուշու քունքֆուի պարապմունքների համար, մարզաձևի հետևորդների թևը շարունակում է աճել։ Ունենք 450 մարզիկ, այս տարի նաև նոր մասնաճյուղ են բացել ՍՈՍ համայնքում, որտեղ նաև ընդգրկված են Մաչկալաշենի աշակերտները և այնտեղ ունենք մոտ 80 մարզիկ, սա ծրագիր է Ավրորա մարդասիրական հիմնադրամի նախաձեռնությամբ և մենք շահեցինք այդ ծրագիրը, որ գյուղերում սահմանամերձ կարողանանք ուշուի դասընթացներ անցկացնել կանոնավոր կերպով։ Կարոյի Քեբաբջանյանի շատակի մեկնարկած մարզական միջոցառումների շարքը եզրափակվեց Ստեփանակերտի 6-րդ դպրոցի մարզադահլիճում մեծ վարպետի անվան հուշամրցաշարով, որն էլ կներառվի ուշու քունքֆուի ավանդական միջոցառումների ցանկում։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։